Խաղաղության օրակարգի մասին այսպես կոչված, այդ խաբերության մասին, մենք անընդհատ խոսել ենք. Խաղաղությունը որպես այդպիսին, որպես օրակարգ գոյություն չունի, գոյություն, ոչ էլ քաղաքական, գոյությունը պարտադրանք ու հարկադրանք. Մի օր Ադրբեջանը մի բան ասի, մյուս օրը այլ բան ասի, մյուս օրը այլ պայմանը դնում, սահմանադրության փոփոխության, պայմանը ինչև անցնում։ Մենք այդ օրակարգի մասին խոսել ենք, թե ինչպես ենք պատկերացնում, եթե մենք խաղաղություն ենք ընկերում։ Խաղաղությունը պարտադրանքով է լինում։ Նախքան խաղաղություն կնքելը բռնում են երկիրը բաժան-բաժան մնալու, բոլոր ուղղությունները վերածվում են, դե հիմա եկեք խաղաղություն կնքենք։ Բայց ռազմագերիները մեր, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, վերջերս էլ իմացան, որ Ռուբեն Վարդանյանի խոշտանգումների կամ կտանքների են ենթարկում։ Ռուբեն Վարդանյանի ենթարկում են կտանքները։ Ռուբեն Վարդանյանը, որ մեր երկրում այդքան ներդրում ունի, բոլոր առումներով ներդրում ունի, մեր ղեկավարության ռազմաքաղաքը, մեր նախագահները, մեր զինվորականները, որոնց է տես մարդիկ, այո, ասել եմ, հաց են կերել, նրանց ձեռքի հացն են կերել, ուրացով չէ, ուրացով են։ Քանի հարյուր անգամ Բակո Սահակյանի հետ հանդիպել մեր նախագահը, Արկադի Ղուկասյանի, Լևոն Մնացականյանին հիշում եմ, երբ այն մարդը ասում էր, այս մեր հեղափոխությունը ավելին է, քան Արցախի ազատագրերի, երկրապահների ղեկավարն է, երկրահանց, և երբ ասում էր նրա մասին, Լևոն Մնացականյանն էր արձագանքով գեներալ, և ինչ արեցին, ստիպեցին որ հրաժարեն։ Մեր Դավիթը Իշխանյանը, մեր Դավիթը Մանուկյանը, Դավիթը Բաբայանը, այս մարդկանց հետ իրենք ապրել են, ձեռքների հացն են գերել, ով գիտի իրենց տներում են եղել։ Սա էլի ասեմ, քաղաքական հարց չէ, բարոյական հարց է, ուրացման հարց է, մեր տղաները, որոնց ասում էր, թող մեր տղաները այն ժամանակ, որ իրենց քաղաքական, իրենց անբարոյական օրակարգին համապատասխանում էր, ասում են, մեր հերոս գերիները, թող երկու ամիս են սպասեն անեժը, քանի երկու ամիս անցել, քանի երկու ամիս, այդ տղաների ոչ անունը գիտեն, ոչ էլ թիվը գիտեն, քանի երկու ամիս անցել, հարց եմ տալիս։ Սա է մեր իրականություն, իսկ մենք օրակարգին անընդհատ անդրադարձել են։ Երկրորդ պարագանը հիշեք, այս մարդը այնքան պայմանավորվածություն էր ու ենթադրաբար, այնքան ներքին, արտաքին, անհասկանալի, որ հավանաբար մի հատ փխկ են անում, վախից ասում են բերեք երկիրը անձնացես։ Սա է այսօրվա այսպես կոչված մուրացիկ խաղաղության օրակարգը, մուրացիկ օրակարգը։ Չի կարող այլ բան լինել, խաղաղությունը պարտադրվում է, խաղաղությունը բանակցվում է, և դրա օրակարգին են մենք ներկայացրել, հստակ կերպով, շատ հստակ կերպով, դու ինչ ունես ստանալիք, ոչ մի բան, այդ բանակցություն կոչվածնելը, այսպես ասաց խաբեբայություն, ինչ բանակցություն, ինչ ասում են ընտերից, այլ ասել ուզում անել, Եվ ես ընթացքի մասինը, երբ մենք իրանցից շարժում ենք, սրա մասինը խոսքով, ամբողջ Հայաստանում է տարձվում, լուծումը մեկն է Երևանում, ասում են ինչու իրանցը սահմանազատումը մոռացան, չենք մոռացել ոչ մի բան, այդ ամբողջ փաթեթի մեջ է, բայց լուծումը մեկն է, այդ խոչընդոտը, այդ հարավիրքը վերացնելու։ Տեսնում եք, չէ, ոստիկանական, չգիտեմ ինչ ուժերով, պարտադրաբար մարդկանց ստեցել ջարդելում է սահմանակցում անում, դրա դիմաց ընդգծումը, և ինչ է արդյունքը, ռումբեր են նետում մարդկանց վրա, ուրեմ լուծումը որն է, ես մեկն է լուծումը, ուրիշ լուծում չկա, ես մարդու հեռացումը։
իրական բանակցություններն են, ոչ թե հարկադրանքի տակ ապրող բանակցություն, բանակցություն չի էլ կարելի կոչել, բանակցություններն են, որոնք կետ առկետ նշված են, պայմաններն են, որոնք մենք կոչված ենք թելադրելու այդ բանակցային սեղանի շուրջ, դրանցից առաջինը մեր ռազմագերիների վերադարձի պայմանը, արցախցիների իրավունքները, վերադարձի իրավունքները, որոնք նաև պաշտպանված են միջազգային հանրության կողմից, երրորդը սահմանազատում, սահմանագծում անելուց առաջ հասնել նրան, որ այսպես կոչված այդ խաղաղության օրակարգը կամ խաղաղության պայմանագիրը կնքվի, երբ նորը սկսվի մնացած գործընթացները, չի լինում այդպես, երբ դու երկիրը բաժան-բաժան անես, բոլոր հարկադրանքները, թելադրանքները կատարես, դրանց հետո ով է քեզ այդ խաղաղություն ընկել, ինչի համար ընկել, ինչու, երբ որ դու գտնվում ես այլևս ամենաոչնչացած վիճակում, ինչու պիտի ընկել, ինչու պիտի անընդհատ պահանջները չշատացնեմ, ինչ որ տեղի ունեն, հենց հիմա ես վերացական բան չեմ ասում, կոնկրետ տեղի ունեն հիմա, չէ, մի բան անում են սահմանազատում կոչված տեղային մակարդակով ընտրում, տեսեք, եթե կամ սահմանազատման այսպես ընդհանուր նկարագրի, դա տեղի պիտի ունենա փաթեթով, համապատասխան կոորդինատներով, սահմանագծումներով, սահմանազատումների նշումներով, համապատասխան քարտեզներով, ոչ թե մի տեղ մի բանով, մյուս տեղ մի բանով, այստեղ հարմար, այնտեղ անհարմարը, այսպես գնանք, այնպես գնանք, կենսական նշանակություն ունեցող տարածքներ կան, ջրերի, անտառների, ճանապարհների, դրանք բոլորը ո՞վ է հաշվի առնում, սրանք միջազգային ընդունված սկզբունքներ են, որոնց մասին նաև Թատոյան հիմնադրամը շատ մանրակրկիտ ներկայացրել է, այդ բոլորը բանակցվել են, ոչ, սա սահմանազատում չի, սանխնդրում եմ, մի անվան է դա սահմանազատում, ոչ է սահմանագծում, սա հող ինքը որպես գործընթաց այս ինչ որ տեղի ունենում է, հանձնումը պետք է կասեցվի, ես պրոցեսը, ոչ թե գաղափարը, այս տեղի ունեցող ձևը, կերպը, գործընթացը, սա սահմանազատում և սահմանագծում չի, խնդրում եմ, անեք ձեր մտքիցը, սա ուղղակի զիջումներ են, միակողմանի հանձնելը, դուք տեսել եք որևէ ընդհանուր պատկեր, որը տավուշում է նույնը, Սյունիքում է նույնը, Գեղարքունիքում է նույնը, տեսել եք այդպիսի բան, չեք տեսել, ըստ նպատակա հարմարության որոշում է մի մետր եսկով 15 սանտիմետր եմ կող, սա միակողմանի հարկադրանքի ներքո զիջում է, ինչ եք ստացել դիմացը, ինչ ենք մենք ստացել դիմացը, ասում էր ռիսկերի նվազեցում, այսինքն ոչ էլ ռիսկերի վերացում, նվազեցում, խոստանում են վերկապերի կողմից 800 կամ 700 հեկտար հող վերադարձում, վերադարձրել են, հարց եմ տալիս, նշանակումը գոյություն չունի, ոչ բանակություն, ոչ սահմանազատում ու սահմանագծում, ոչ մի բան, մի անշանակ հարկադրանքի, պարտադրանքի, երևի շանտաժի ներքում է, անընդհատ հանձնում, հիմա գամ, այդ բոլորից հետո եկել է մարդը, Ադրբեջանի նախագահ, ասում է, մինչև սահմանադրությունը չփոխեք, խաղաղության պայմանագիր չենք ունենում, սա բանակցությունը, դուք դա բանակցություն եք համարում, դուք որ մի խնդիր ունենաք, կամ ես, մարդու հետ խոսելու, կգնաս կքննարկես, չէ բոլոր տվյալները, դետալները, ինչքան են վիճաբանության մեջ ունես, ոչ թե որ ձեզ անընդհատ ասա, սա արագ կլինի, նա արագ կլինի, այդպիսի բան լինում է, չի լինում, բայց մարդկային կենցաղի մեջ չի լինում, ուր մնաց պետությունների հարաբերությունների մեջ, հետևաբար մեր ասածը իրական խաղաղության մասն է, իրական սահմանազատման և սահմանագծման մասն է, իրական արժեքների մասն է, այդ իրականն է նշանակում է Հայաստանի Հանրապետության օրենքներ, նշանակում է միջազգային սկզբունքներ, նշանակում է երաշխավորների ներգրավվածություն, տեսեք դրա թիրախը, ԵԱԿ-ը Միսկի խումբը ասում է պետք է լուծարվի, ինչու պետք է լուծարվի, ինչ է խանգարել, ինչու հարց եմ տալիս, որովհետև պետք չկա որ երաշխավորներ լինեն, որևէ գործընթաց, պետք չկա որ վկաներ լինեն, միջնորդներ լինեն,
կարիք չկա, դա բանակցություններ չեն, երկու բան հստակ հիշել, սա ոչ բանակցությունը, այլ բանակցության փոխարեն պարտադրանք, հարկադրանք, ստորացում, նվաստացում։